Բարև ձեզ, ձեզ հետ է Աննա Չուզտարու, այս մոմը ձեր ֆինանսների համար է, դնում ստեղ, որ հաջողություն բերի ձեր ֆինանսներին, որ հաջողություն բերի, ձեզ փող բերի, գիտեմ բոլորին դա անհրաժեշտ է, ուրեմն այսպես, այսօր հաճախորդից խնդրանքով էլ անպայման կանեմ, բայց ամենաառաջինը ուզում եմ բացեմ հոկտեմբեր և նոյեմբեր ամսվա համար և այսպես երևի հոկտեմբերի համար անեմ, քանի որ հաճախորդների համար է պետք է հասցնեմ տեսնենք ինչ է սպասում ձեզ հոկտեմբերին, քանի որ հոկտեմբեր ամսը բոլորը գիտեք հələ որ 4 մոլորակ հետադարձ է գնում և ամեն ինչ դանդաղացնում է, բայց ամեն մի մոլորակը ամեն օրվա մեջ բացվելու է, դեպի առաջ է գնալու։ Սատուրնը, Պլուտոնը, Վեներան, Մարս, այդ որներ, մի հատ է կար, ասացի Նեպտուն։ Մի խոսքով ամեն մեկը 6-ին, 8-ին, 11-ին և 6-ին, 8-ին, 11-ին և որներ, հետո 20, կարծեմ 20-ին էր, ինչքան հիշում եմ, արդեն խաղում։ Մի խոսքով հերթով բոլորը առաջ կգնան, բայց քան դանդաղ է լինելու, ասեմ ձեզ, պլաններ կարող եք կազմել ամսի 6-ից, արդեն պլանավորեք, այդ օրը ձեզ մոտ պարզապես ճիշտ մտահաղություն, ճիշտ տեղից ոնց որ ճիշտ մարդկանցից խորհուրդներ կլսեք և պլաններ կկազմեք, մտահաղություններ, այսինքն կպլանավորեք արդեն և արդեն 20-ին կարաք ձեր մտահաղությունները գործի մեջ ներդնել, հա, եթե ինչ-որ մեկը պատրաստում է բիզնես բացի կամ կարիերան սկսի, մարդկա ասում է գիրք գրի, դա շատ լավ ամիս է, կարաք պլանավորեք, բայց միևնույն դեպքում 20-ից հետո, եթե ինչ-որ սրջերիներ, այսինքն օպերացիաներ, պլաստիկ օպերացիաներ եք ուզում անեք, իհարկե 20-ից հետո, երբ որ բոլոր մոլորակները արդեն մեծ ուժով առաջ են գնալու։ Հա, օքեյ, ուրեմն հոկտեմբերի համար առաջի կեսը նայենք, արիկանի 3 անգամով, մինչև 10-ը, արդեն երկուսն եք ամսի մեր մոտ, մինչև ամսի 10-ը, հետո 10-ից 20-ը, 20-ից 30, մինչև ամսվա վերջ, 31-ը, կարծեմ։ Եվ այսպես, առաջի 10 օրում ինչ է սպասում։ Վան, լավս կարդ է։ Առաջի 10 օրում ձեզ սպասում է մեծ սեր։ Ըստ երևույթին շատերը երևի ջերմությամբ կլցվեն, հասկանում եք իր զույգի նկատմամբ, ուրախ-որ կանցկացնեք, հնարավոր է ժամանակ կանցկացնեք շատ ուրախ, շատերը կարող է զբոսնելու գնան, ասենք ուրիշ դե պլանավորեք զբոսանքների դեռ ամառը վերջացել է, բայց դեռ հարմար եղանակներ է, դրա համար կարող է պլանավորում եք դուրս ինչ-որ մի տեղ գնալու, ձեր զույգի հետ շատ լավ ժամանակ անցկացնեք, ամուսիններ եք, նոր ծանոթներ եք հնարավոր է, և նոր ծանոթների համար ասեմ ոնց որ սկզբնական շրջանը կարող է լինի, այսինքն շատ ավելի հաճելի ժամանակ անցկացնեք։ Օքեյ, առաջի 10 օրվա համար ինչեր են սպասվում, բացի դրանից, քարտերը թասեմ գտնեմ։ Այո, հես այդ քարտերի դուրս է գալի, հետաքրքիր է, չէ՞, միշտ որ դուրս է գալի, ինչ քարտ դուրս է գալի, ինչքան է խառնում էլ այդ քարտը դուրս է գալի ընթացքում։ No, բաշնյա։ Նայեք ինչ է ստացվում, ինչ-որ մի բանի վերջ առնելու, ըստ երևույթին շատերի մոտ կարիերան է, բիզնեսն է կամ ինչ-որ մի բան է, որի վերջն է, ասելով, ամբողջը փոխվելու է, այս քարտով չի ասում, որ ձեր կարիերան վերջանալու է կամ բիզնեսը կամ ձեր գործը վերջանալու է, գործ չեք գտնի, ոչ, սրանով ասում է ոնց որ փոխվելու է, ամբողջովին բնույթն է փոխվելու, կարող է ձեր գործի կամ բիզնեսի կամ կարիերայի ամբողջովին մեծ փոփոխություն է, like major, բացարձակ շատ մեծ։
հետո էլ ինչ է սպասում։ Առաջ գնացում, տեսնում եք ինչ ասեցի, ինչ սիրուն դուրս եկավ։ Այսինքն ըստ երևույթին ինչ-որ մի նպատակ կունենա եւ դրա այդ հարցում առաջ գնացում։ Դուք լիքը լինեք ինչ-որ մի էներգիայով, ուժեղ էներգիայով, կրակի էներգիայով, լիքը լինեք առաջ գնացում։ Լուսինի քարտը դուրս եկավ։ Այստեղ շատերը կարող է զբաղվեն էզոտերիկայով կամ կարդ, կոֆե, բաշակ, չգիտեմ, աստրոլոգիա կամ մարդագիտություն, չգիտեմ, ոնց են ասում, հետաքրքրվելու են կարող է բարձր ուժերի մասին, իրանց հետաքրքրելու հետաքրքրությունը առաջանալու կարող հոգի ձեր մոտ առաջ գնամ, բայց եւ միևնույն ժամանակ սա կարող է ասի այն պահի համար, որ այսինքն առաջ գնացումը կրակով լիքը լինելու է, չէ գործունեությամբ, բայց ոնց վախով գնաք։ Չէ որ նոր փոփոխությունները բերում են անհանգստություններ, միևնույն դեպքում չէ, միևնույն ժամանակ, ոնց որ ինչ-որ մի բան ձեռնարկվեց, անգամ նոր գործ ընդունվեց, թեկուզ եւ նույն գործը, եթե ինչ-որ մի ուրիշ տեղ ես գնալ, ուրիշ կամպանիայում կամ բան, ասենք ոնց կլինի հայերեն, մի խոսքով, ուրիշ բոս կունենաք, ուրիշ քաղաքում կլինի թեկուզ, ասենք, շրջանում կլինի ձեր նույն գործը, թեկուզ եւ էլի անհանգստություններ եք ապրում, չէ՞ մտահոգված եք լինում, նոր կոլեկտիվ ալնելու, այսինքն աշխատակիցներ կլինեն ձեր հետ, տարբեր է լինելու, այդ մտքերն է ձեզ մոտ, տեսնենք, մինչև 10-ը էլ ինչ է լինելու, 5 կրակի, այո, կասկածներ եք ունենալու, արդյոք սենց կստացվի, ոնց կստացվի, խնդրեմ նորից 8 գումարի նշանակով ձեր դուրի չի գալու կարող մի բան, սկզբնական ստեյջում ձեր դուրի չի գա եւ մտքերն են, դա ձեր մտքերն են պատկերացրեք, ստեղ ձեր մտքերն են, վախերն են ասում դա լուսինի քարտով։ Տրոկը պինտակլի, որտեղ ինչ-որ մի բան պետք է նոր մի բան սովորեք, երևի մտածելու եք արդյոք ես կարողանամ դա սովորեմ, արդյոք դա կարողանամ ոնց ասեմ ի վիճակի կլինեմ, կսիրեմ այդ գործը կամ վախը սովորելու մեջ նոր ինչ-որ մի բան, ըստ երևույթի նոր գործ եք ձեռք բերելու։ Գիրեք, 6 քարտեր հանեմ եւ դիտողը Կարոլ Ժեզլով։ Կրակի թագավորը ինչ ասում, բացարձակ վախ պիտի չունենաք, որտեղ դուք շատ խելացի եք, ես համոզված եմ բոլոր իմ դիտողները խելացի մարդիկ են, որտեղ այս քարտով ուրիշ ձև չեմ կարող ասել, բացարձակ ոնց որ բացի դրանից, որ էներգիայով լիքն եք լինելու, դուք խելացի եք լինելու, դուք հնարամիտ եք լինելու, դուք գործունեան եք, դուք գլխավորելու եք, միևնույն ժամանակ գլխավորեք եք, դուք ձեզ մոտ շատ չկնակ կստացվի, իտոգ, այսինքն վերջնաբանը դա կլինի, որ դուք կարողանաք այն անեք, ինչ որ ձեր մտքին դրել եք եւ այո, որտեղ դուք ի վիճակի եք, դուք կարողանաք գլխավորեք, ըստ երևույթին շատերը այստեղ կարող մի խումբի գլխավորը լինեք կամ ինչ-որ մի ձեռնարկության գլխավոր լինեք, հնարավոր է բարձր position-ի, բարձր աշճանի վրա կլինեք այդտեղ։ Մինչև ամսի 10-ը, ըստ երևույթին ամսի 6-ին ձեզ մոտ այդ մոլորակը, որ առաջ է գնալու, ձեզ մոտ սկիզբ է տալու, ըստ երևույթին ինչ-որ պլաններ կա, պլաններ եք գծելու, ձեր մոտ շատ հաջողակ է լինելու։ Nice։ Հիմա բացեմ երկրորդ կեսը, 10-ից 20-ը, օքեյ, ինչ է լինելու, 10-ը, ինչ է լինելու, գիտեք ոնց որ շատ եք աշխատելու, շատ եք ջանալու, հոգնելու եք և հասնելու եք արդյունքների պարզապես մեծ ջանք եք դանում, ինչ-որ մեծ աշխատանքի գործ եք անելու, ձեր գործային աշխատանքը շատ ջանալու եք, օգտած եք լինելու, բայց նայք չքնավ քարտեր են դուրս գալի, ուժ եք ունենալու, հանգիստը դուք չկասկածեք, որ ձեր առողջությունը չի ների կամ մյուսը չնայած, այս քարտ առաջի քարտը ասում է, որ անպայման ուշադրություն դարձեք ձեր առողջությանը, ասելով գործի ժամանակ այդ ընթացքում, երբ որ դուք կնվիրվեք այդ գործին և նոր գործ կսկսեք կամ բիզնեսը և կարիերան, եթե ում մոտ ինչա չէ լինելու,
Այդ ընթացքում մի մոռացիք ձեր առողջության մասին։ Միշտ մտածեք, որ դուք ոնց ասեմ, healthy ձեր ընթացքում դուք մաքուր հոտ կշնչեք, կհասցնեք, որ բնության գրկում լինեք եւ միևնույն ժամանակ առողջ կերակուր ուտեք, չչարաշահեք, ստեղ ասում է, չէ, տանջվում եք, սենց տրվելու եք այդ գործին, շատ նվիրվեք, բայց իմացեք, որ ժամանակ կա, որ հանգիստին պետք է որ հանգիստ պիտի առնեք անպայման եւ մտովի եւ ֆիզիկապես իհարկե դա երկուսն էլ ազդում է առողջությանը 100%, վստահ եմ բոլորը համամիտ են, վստահ եմ գործ ունենալու եք, այդ չմտածեք ոչ մեկ, բայց շատ եք հոգնելու, դրա համար կարտերստը զգուշացնում են ձեր մասին մտածեք, որտեղ նայեք 6 գումարի դուրս ա եկել, հաղթանակներ եք ունենալու ինչ տեսակետով, որ բոլորը ձեզ հաճույքն են, բոլորը ձեզ օգնելու են, որ դուք հանգիստ առնեք անգամ, դուք կարող նստեք եւ ձեզ մատուցեն, սենց ասում եմ, պատկերացեք ինչին կվերաբերի դա, այո տրամադրեք ձեր անձին ժամանակ հանգիստի եւ վայելելու, հա, հենց վայելելու, որպեսզի ձեզ հաճոյեն բոլորը եւ ուժի քախը դուրս եկավ, դուք բացարձակ մեծ ուժ կունենաք։ Ամենաբարձր քարտը ուժի հարցում ամենաբարձրն է։ Որ եթե ձեր առողջությանը նայեք, հանգիստին նայեք, ձեր եսը առաջի տեղը դնեք, հետո նոր մնացած գործերը, 100% դուք շատ ուժեղ կլինեք եւ իհարկե կհասնեք շատ ինչերի։ Նայեք 6 կրակի հաղթանակի, սա հաղթանակի քարտն է, 6-ը 2-6-ա դուրս եկել, այստեղ իզուչի դուրս եկել, 2-6 2-10-ա դուրս եկել եւ 2-6, հասկանում եք դա ինչ է նշանակում։ Այսինքն կրկնողություն, հնարավոր է ձեր մոտ սենց սիտուացիա եղել է կյանքում ձեր գործը բարելավել է, հետո նորից վատացել է։ Հիմի նորից նույնը կրկնողություն անելու։ Դուք ձեր առողջությանը պիտի նայեք, ձեր հանգիստին պիտի նայեք, ձեր եսին պիտի նայեք, որպեսզի չխափնվեք կամ առողջ մնաք։ Այդ դեպքում մեծ հաղթանակ կտանեք, ուժ կունենաք, որպեսզի հաղթանակ տանեք եւ ինչ է սպասում, հաղթանակ է սպասում։ Դեռ ունեմ մի քանի քարտեր, պայքարեք ձեր գործի համար, մի մտածեք, որ դուք միայնակ 3-րդ տասնան դուրս գալի։ Ստե շատերը ըստ երևույթի մտածում են միայնակություն են զգում, ըստ երևույթին աշխատելու շատ ջանարով աշխատելու դուք միայնակ եք ձեզ զգալու, ժամանակ չեք ունենալու ձեր անձնական կյանքին, social անձնական ընդհանուր օքեյ երկու քարտ, կարոր պինտակլի, տուս պինտակլի, այլ ինչ եք ուզում։ 10-ից մինչև ամսի 20-ը շատ շատերը կհասնեն, շատ մեծ բարձրությունների, տուզը գումարի նշանակում է, ստեղ շանս չի, ստեղ իմ հենց պարզապես կստանակ են ինչին ձգտում եք, կարոր պինտակլի տղամարդկանց համար սա կլինի եւ նայում է դեպի այս քարտերը, որտեղ պայքարի մասին է եւ միայնակության։ Դա նշանակում է, որ դուք ձեզանից կգնա ձեր միայնակությունը, ձեզանից կգնա ձեր անհաջողությունները եւ կմնա ինչը տուզը։ Այսինքն դուք լիովին կայացած կլինեք, կայացած թագավորն ակինգը, իսկ կանանց համար ստե հնարավոր է դուք գտնեք ձեր զույգին, մինչև ամսի 20-ը, այո, ինչու՞ չէ, եւ որ ում հետ դուք որտեղ շանս կունենաք, այլ մեծ հաջողություններ կունենաք։ Շատ բարի, հիմա բացեմ 3-րդ կեսը ամսվա, օկտեմբերին, Temperance։ 3-րդ կեսին հանգիստ եք առնելու։ Այ երբ որ հասնեք այս հաջողություններին, արդեն հանգիստ եք առնելու, չէ՞ որ ամսի 18-ից հետո էլ նամանավան 11-ին մի մոլորակները շուտ գալի, առաջ գնում, ավելի թափ հավաքում, արդեն մյուս մոլորակները ավելի շատ արագ են գնալու, իրանց թափը արագանալու է ավելի, իսկ այս մոլորակների 18-ից հետո որ պտտվի, արդեն ամսի 20-ից ոնց որ հետո ինքը կլինի ամբողջ իր ուժի մեջ, արագ ուժի մեջ եւ ձեզ մոտ կբերի հանգստություն, 3-րդ կեսամսվա բոլորի մոտ լինելու է, ովքեր ինձ դիտում են, Temperance, հանգստություն, հանգիստ կառնեք, տանջվելուց հետո, չարչարվելուց հետո, հանգիստ եք առնելու,
ասեմ, ամսի 6-ին, բացի դրանից, 4-ին, հա, 6-ին, ամսի 6-ին Վեներան էլ առաջ գնալու, այսինքն դա ոնց որ մարտի 8-ը լինի։ Ամսի 6-ը լինելու է Վեներայի օրը, այդ օրը ընկնում առաջի կիսամյակին, որտեղ սիրո քարտն է դուրս եկել, of course, համապատասխանում էլ է 6-ից այդ ամորակը առաջ կգնա եւ Վեներան այդ օրը լինելու է ոնց որ իր էներգիաների մեջ եւ բոլորի մոտ արտնանալու է այդ էմոշնները, իրանց զգացմունքները ջերմանալու միմյանց նկատմամբ, ուրախություն լինելու, ուրախ ժամանցներ լինելու, շատ ռոմանտիկ օր լինելու, մարտի 8 լինելու ամսի 6-ին։ Հա, տենց է դուրս գալիս։ Եվ օքեյ ասացի երրորդին temperance, երրորդ կեսին հանգիստ է կառնելու եւ էլ ինչ էր սպասում 8-ը օքեյ, ճաշ, magician, imperator, բա։ Asta e 7-ը։ Հա, հասկանում եք ոնց ասել դուրս գալիս։ Կտրուկ որոշումներ եք ունենալու։ Temperance-ը այդ կլինի վերջնական, որտեղ տուզա դուրս եկել, imperator, magician, շատ մեծ քարտեր են, բարձր քարտերը, որի մեջից դուրս են եկել, այսինքն մակով կանամ ասեմ ինչ է լինում, որ դուք շատ խելացի ձևով կարող եք կտրեք ամբողջ խոչընդոտները, ովքեր ձեր կյանքում ձեզ դիմաց են, պայքարում են, որ ձեզ գցեն ձեր գահից, սենց հեքիաթային ասեմ, ովքեր ուզում են խանգարեն ձեր գործունեությանը կամ կարիերային կամ բիզնեսին կամ social կամ ամեն հարցում, անգամ առօրյայում ուզում են խանգարեն, չի ստացվում, որտեղ դուք շատ ուժեղ եք, մակ։ Եվ թուրը դա վերին ուժերն են ասեմ ձեզ, իրանք ձեր ձեռքը թուր են դնելու, եւ այստեղ իմպերատորը դուրս եկեմ։ Եթե տղամարդիկ են ինձ դիտում, դուք կլինեք իմպերատոր, դուք գլխավոր եք շատ բաներով, որտեղ ստե պայքարը դուրս գալի, միևնույն ժամանակ 5 թուրի դուրս եկի անմիջապես թուրի կողքը, տուզի թուրի կողքը, 5 թուրի նշանակում է ինչ-որ վեճաբանություն կարող է սպասվի, դաժե անգամ կարող է լինի այնպեսի վիճակի հասնի, որ դուք ուժ գործադրեք, հնարավոր է, խորհուրդ չեմ տալի իհարկե, բայց այստեղ այնպեսի վիճակ է լինելու, որ դուք պարզապես ստիպված եք լինելու, որտեղ վերին ուժերը ձեզ դրդելու են նրանք, դուք վերջ դնեք ինչ-որ մի բանի, ինչ-որ մի բանի այստեղ կոտրած սիրտն է դուրս եկել, գողացված սիրտը, դա վերջնաբանն է 7-ը, որը 7-րդ քարտն է ու քարտի վրայի համար 7-ն է, սա պարզապես հետաքրքիր ձևի է ստացվում, շատ համընկնում է, ուրեմն ճիշտ է աստերևույթին, ասեմ ձեզ երևի վերջ եք գտնելու կոտրված սրտի, շատերը մենակության, հին օրերին ու հիշողություններին, ամբողջը վերջ եք դնելու և սկսելու եք նոր կյանք, ասելով բամակու ու այս նոր կչաշ, որ կրկնողություն է լինելու, չնայած կարող է բոլորի մոտ դա վերջնաբան լինի շատ հարցերում, բայց կրկնողությունը նշանակում է, որ new beginning, նոր սկիզբ, ու ստեղ անենց քարտեր են, որ կարամ ասեմ, նոր սկզբով դուք կառնեք, կգլխավորեք, դուք թե գործի տեղ, թե տանը, թե դրսում, թե սոշիալում, բոլորը ձեզ լսելու են, ձեր ասածում ես շարժվել, որտեղ դուք վերջնական, կտրուկ պատասխան եք դնելու նրանց դիմաց, բոլորին ասելու եք, սենց անելի ուզելով, ձեր դուր գալիս է, չէ, դուրս, որտեղ ուժեղ չի լինի ես քարտերը կարդալ բացարձակ, խորհուրդ վերցնեմ ամբողջ ամսվա համար, բայց որ քարտերով, արեք այս քարտերով վերցնեմ, վաու, Temperance, տակը Temperance-ի քարտը դուրս եկավ, այդ քարտում միայն կարող եմ ասել հանգիստ եղեք ձեր ուզածը կատարվելու է, ասում են հույսը տասում չդնի ավելի լավ դու գործես, ոչ, հույսը դիր Աստծո վրա, դու հույսը դիր քեզ վրա, բայց գործիր և Աստված կառաջնորդի, հույսը, այսինքն քայլերը դուք ինքնուրույն պիտի անեք, իսկ Աստված
ձեր կողքին է։ Ինքը ասում է, դու գործի, մենք քո մեջքին կանգնած ենք, վերին ուժերն են ասում։ Եթե քայլ չանես, եթե դու չփորձես, դու չես իմանա, չէ։ Եթե տվյալ հացը չուտես, ինչ գիտես, ինչ հավի է, չէ։ So, ձեզ խորհուրդ, դա խորհուրդ էլ է հստերույթին, հիմա վերին ուժերից խորհուրդ վերցնեմ։ Nine oh ones, պայքար։ Խորհուրդը ինչու՞մն է, պայքարիր։ Այստեղ ամեն կողմից ոնց որ փորձում են ձեզ խանգարեն բոլորը, բայց 901-ը հենց ուժ դնելն է, ներդնելն է, պայքարեք եւ ամեն ինչի կհասնեք։ Բոլոր տեսակի ստեղ պայքարում տվյալ անձնավորությունը վիշապի դիմաց, չար ուժերի դիմաց, որտեղից իրան ոնց որ խոչընդոտներ են գալիս անսպասելի տեղերից, պայքարեք, խորհուրդ պայքարեք, որպեսզի հանգիստի հասնեք։ Այսքանով ավարտում եմ հոկտեմբեր ամսվա համար, ըստ երևույթին նոյեմբերի համար ուրիշ անգամ կանեմ, որտեղ ժամանակ չունեմ նախ եւ առաջ եւ ուզում եմ մի հատ հաճախորդի համար է բացեմ։ Նարե, քեզ համար, քեզ մոտ հիմա անելանելի վիճակ կա, ինչ հարցում, ինչ որ մի բան ես նվիրված, տրված, դա անձնավորություն կլինի թե գործ եւ քեզ զգում ես ոնց որ կոտրված, քեզ թվում է թե դու իզուր տեղն ես, հույս չունես մի խոսքով, որ փոխադարձ է լինելու ամեն ինչ։ Okay, 3 քարտ վերին ուժերից քեզ ինչ է սպասվում, դուրս եկավ ավելին։ Ու առաջի վրա հենց 3 քարտը դուրս եկավ, հետաքրքիր է։ 2-4-ը 8-ի հետ, վաու։ Նարեջան կարող եմ ուրախացնել քեզ։ Ստեղ դա ինչ է, շրջապատված ես անորոշ վիճակով, պաղսար էներգիաների մեջ ես, փակված ես բոլորից։ Եթե քեզ թվում է դու ասում խոսում ուրախանում ես, դուրս ես գնում, կամ ինչ-որ մի բան շփվում ես մարդկանց հետ, դա դեր չի խաղում։ Ինչ քո ներսում դու բացարձակ փակված ես, սառացրել ես քո զգացմունքները, 4 աթուրի, իսկ 4 գավաթի նշանակում է դու հրաժարվել ես ինչ-որ մի բանից եւ պարզապես շանսը չես նկատում, բայց միշտեղ 8-ն անդուս եկեք կրակի, գիտես այդ ինչա, պատկերացնում ես քանյան 4-ը դուրս եկեմ, 8-ը ու 2 կողքը 4-ն են դուրս եկել, 8-ը հենց մեջտեղն է դուրս եկել, որը վերև է, դա նշանակում է, որ դու շանսերը չես նկատում, ուշադիր եղի եւ դու կգտնես, որտեղ 8-ը կրակի նշանակում է ամեն կողմից հաջողություններ, ամեն կողմից դու պարզապես բոլորը քեզ օգնելու են, բոլորը օգնել ասելով ինչ ձևի, մեկը կարող առաջարկի ինչ-որ գործի համար, մեկը կարող առաջարկի նոր բնակավայրի համար, մեկը կառաջարկի հետաքրքիր մտահաղացում, մյուսը ամեն կողմից հաջողություններ են գալի եւ մեր արագությամբ։ Amen, շատ ուշ։ Նայ, երկրորդ քարտը դուրս եկավ իմպերատրիցը, այսինքն վերին ուժերը քեզ ուղարկելու են այնպիսի մի կնոջ, աղջկա, կարող եմ ասեմ, ով որ քեզ համար գլխավոր դեր է կյանքում խաղալու, նա լինելու է քո միակ անձնավորությունը, ասելով ինչ, որ բացի նրանցից, որ ինքը քո սիրած էակն է լինելու, ինքը լինելու է քո գործընկերը, ինքը լինելու ամեն հարցում քեզ ընկեր, շատ խելացի ընկեր, որ քեզ ոչ լոյերա պետք լինելու, ոչ բժիշկա պետք լինելու, ոչ մի բան, այսինքն ինչ հարցով դու իրան դիմես, ինքը քո մեջքին կանգնած անելու, ինքը ճիշտ խորհուրդներ է տալու, ինքը ճիշտ ուղղությամբ է քեզ կյանքում տանելու, չկասկածես դրանով։ Երրորդ քարտը վերին ուժերին ինչ են ուղարկել, King of Swords, թուրի թագավորը, այսինքն դու պետք է լինես կտրուկ, այսինքն ոչ թե պետք է, այլ լինելու ես, իրանց հղումը քեզ գալու է դեպի քեզ, որ դու կլինես թագավորը թուրի, այսինքն ասածը խոսքի տեղն ես լինելու, գործը ասածը կա անելու ես, եւ ինչ որ խոսք տվեցիր կատարելու ես, ինչ մտահղացում էլ ունեցար դու կատարելու ես, թե գործնական կլինի, թե անձնական, թե
social կլինի, դու բոլորը քեզ նայելու են Սթուրի թագավորի աչքերում, ոնց որ բոլորը քեզ նայելով ասելու են հստեղ նայ էլի, ասեց ու արեց, հասկանում ես ինչ հետաքրքիր ձևի դուրս եկե, եւ բարձր թագավորի քարտա դուրս եկե, իմպերատրիցա, ճիշտ է, այստեղ այս կնոջից քո առաջի երկրորդ քարտը որ ասես କି անձնավորությունը գալու է իրանից մի փոքր ցածր ես լինելու, որովհետեւ չէ որ խորհուրդները ինքնա քեզ ճիշտ անում, չէ որ առաջնորդելու է ինքը քեզ կարող է գումարով չառաջնորդի, հնարավոր է եւ գումարով քեզ օգնի, բայց ասածս դրանում է որ ինքը իմանալու է ճիշտ ուղղությունները քեզ համար, որն է լավ, հասկանում ես։ Բա, նայ, ջան, սա քեզ համար։ Անունը պետք է ճշտեմ հազար ներողություն, Նարե թե Նորայ, գլխի կընկնես որ քո մասին է։ Այսպես, Կարինե Աքոյան քեզ համար հիմա։ Քեզ ուրախություն է սպասում Կարինե ջան, ըստ էության ծնունդա թե ինչ ա մոտիկանում, ինչ որ մի առիթ ա մոտիկանում, կարող ա մի լուր առնես, շատ լավ, դրա համար դու մեծ ուրախությամբ լցվես, սիրտը լցվելու է գավաթս, այն ջրը թափվելու է գավաթից, ուրախությանը արդյունքները ոնց որ տեսնեմ ինչ ուրը քարտ, վաու, King of թագավորը գումարի, քո տղամարդը գլխավորը ինքը ըստ երևույթին ինչ-որ գործ արձակվելու, որ աչքի թագավորը լինելու, ըստ երևույթին ինչ-որ գործերի հաջողություն ունենալու և դրանով այո ոնց որ իր ընտանիքի համար օգնելու է։ Քո տղամարդը քեզ համար օգնելու է, գումարով թագավորը դուրս եկել։ Ինչ նորություններ կլինեն այս ամիս քո ընտանիքիդ համար, տեսնենք։ Նորությունը, կակրատ նորությունը դուրս եկավ հենց։ Այս քո թագավորը գումարի, սա քո ասպետը ձիու վրա գալիս է ճամփին ադորը թակում է, լավ լուրեր ես լսելու, ջերմ լուրեր ես լսելու, սիրո լուրեր ես լսելու, այսինքն ուրախությամբ ինչ որ մի փոփոխություն ա լինելու, ուրախանալու ես, դռանը շեմին է, ինչ ա գալու ասեցի, ձիով ասպետը և գավաթով, լավ լուրեր ես աղնելու, շատ լավ է, բարի լուր ա մեկը բերելու, oh my god, չկնա, նաև էլ ինչով ասիրտը հանգստանալու, աստղ եմ, վերջապես վերին ուժերը քեզ լսելու են, ստեմ եք է 10-ը կրակի դուրս եկավ, սիրով քո նպատակին ես գնալու, սիրով ջանալու ես, այսինքն աշխատանք ես ունենալու, որի շատ ես օգնելու, դժվարությամբ տանելու ես, բայց սիրով, որտեղ քո երազանքը նպատակը կատարվելու, ըստ երևույթին դու ինչ-որ մի լավ լուր ես լսելու, դա կարող է հնարավոր լինի գործի վերաբերյալ, ֆինանսների վերաբերյալ, աստղա դուրս եկել, քո երազանքներից մեկը նպատակը կատարվելու, մեծը գլխավորը, որը հոգսերի հետ կապված է, ըստ երևույթին քո թագավորը կարող է ինչ-որ մի գործի անցնի, որի պատճառով դու կարող ես տան մնացած հոգսերը քեզ վրա վերցնես, բայց ուրախությամբ, որովհետև քո թագավորը ավելին է անելու քեզ համար, ինչով սիրտդ կհանգստանա, պատվեշնի, the hanging man, սիրտդ ինչով կհանգստանա, որ վերջապես դու քեզ համար ժամանակ ունենաս, որ հանգիստ նստես և մտածես, ինչ ձև դասավորես, պլանավորես, առաջ գնացող պլաններ, առաջ կյանքում, ձեր քո կյանքը ոնց պիտի շարունակվի, ոնց պետք է պլանավորելու, այս քարտը մի հատ էլ շուտով դրան ինչն է նշանակում, ինչը պլանավորես, Ստե պարզապես ինչպես հաջողես քո թագավորը, ստե նորից թագավորը դուրս եկավ, այս անգամ գավաթով թագավորը, որովհետև նայ, տես թագավորը, գումարի թագավորը մի քիչ սառը էներգիաներ ունի, խելացի մտածող, ավելի շատ ֆինանսների մասին, դանդաղ մտածող, դանդաղ քայլեր անող, ստեղ ըստ երևույթին դու մտածել ես ինչպես անես, որ քո թագավորը ինչ որտեղ
ոչ մենակ ընտանիքի ընդհանուր բյուջեի մասին, ասենք մտածի, ասենք գումարի մասին մտածի եւ միևնույն ժամանակ քո մասին։ Լավ է դիքակում հանում։ Judgment։ Վերին ուժերը ինչ տվել են էն լինելու է։ Մի մտածի։ Հոգստար, սերցուստում։ Սուսուսեն, մի մտածի, կասկածների մեջ մի ինգի, խնդրեմ, ոյ կպին դապի։ Մտքերդ մի տարուբեր, հասկանում ես, ինչ որ մտածում եք, նա էլ իրականանում է, իսկ երբ որ մտածում ես մեկ լավ կլի, մեկ վատ կլի, այդ էնց է տատանվելի է, վեր ուժը չեն իմանալու, վերջը դու որոշել ես հենց լավ կլի, թե որոշել ես հենց լավ կլինի։ Մտածի կոնկրետացի, Knight of Swords, մտքի դրածը պետք է սենց պայքարով թուրի ձեռդ առաջ գնաս, եթե ուզում ես սիրված կին դառնաս, դու պետք է տրամադրել ես դրան, որպեսզի դու տամբոքսերիդ անես քո տղամարդը դրսի, բայց միևնույն ժամանակ երբեք մտով իրարից հեռու չլինեք։ Կոտրված սիրտ, ինչ-որ տեղ կոտրված է սիրտը, տայում, դու ոյ կպին բարձր քարտուս եկավ։ Մտքերդ մի քիչ շատ ծանր են, բայց չպետք է մտածես տենց միևնույն դեպքում, որտեղ ցել, направление, շուտով նպատակը իրականանա, որտեղ ճամփորդություն ես ուզում, ուրիշ ափեր, ստե հեռու ճանապարհի ճամփորդություն է ու նպատակը դա է, հույսեր կորցրած ես, սխալ ես մտածում, ես էլ հաղթանակի քարտ, ասեցի չէ սխալ ես մտածում, հաղթանակ ես տանելու, քեզ հեռու ճանապարհ է սպասում, Amen։ Աստվածի կատարանի շատ հեռու եւ լավ հաղթանակով հեռու ճանապարհ է սպասում։ Աստված դա քո ուզած ճանապարհը իրականանա, որտեղ հաղթանակ ունես։ Ռուզան ջան, մի հատ է քեզ համար, ինչքան ժամանակ ունես, չգիտեմ։ Ռուզան ջան, տեսնեմ քեզ օգտեմբերին ինչ է սպասում։ Սպասի խառնում կարտերը կներես։ Քեզ սպասում է տուզը, այսինքն կրակի, մեր գործունի ինքնին գործելու ես, Nine of Swords, կրվելու ես, նայ, պայքարելու ես, չէ տուզը, հաղթելու ես 9 թուրի, այսինքն ըստ երևույթին բամբասանքները, չարաճ, չարմտքեր, նեգատիվ մարդկանց մտքերը, պայքարելու ես, որտեղ տուզը ունես, դու կրակի տուզը ունես, կարողանաս հանգցնես, կտրես բոլոր նեգատիվությունը մարդկանց և քեզ սպասում է սիրո քարտը, մեծ սիրո քարտը, ովքեր փակել են քեզանից սիրո մեծ սերը, վերջ, Ace of Pentacles, մեծ շանս, բացարձակ մեծ շանս, մեծ հնարավորություն ես ունենալու, երկու տուզա դուրս եկեմ, չեմ մվացում էլ ուրիշ Այս ամսվա մեջ քեզ սպասվել է մեծ հաջողություն և հաջողվելու է, որտեղ դու կարողանաս կտրես այդ չարը, մարդկանց նեգատիվությունը և քեզ մեծ սիրո սպասում։ You're welcome, խնդրեմ։ Ում եք խոստվել, շատերին գիտեմ։ Չեմ հուշում։ Ներող եղեք, այսքանով ավարտում այսօրվա վիդեոն։ Շուտով կներգնեմ YouTube, իմիջալյուց շատ խոչնդոտներ էի ունենում, հույսով եմ այսօրվանը կստացվի, հաջողություն։